Hala hiç hiç esi çesanın. Gagi kşam şan in çaste katarım o voce sin jinsa du bonş çastu zeves tale le içi tu cara. Ay ma araçi demkis cece su tu marsk. Çem asıs? Çıkı sır esim. Esim o biknarı. Taksi zakaza vali Tesla taksi. Hurra. Lavna taksi Daniel. Bas bomjerin çenk tanım e? Ի դուր չեմ կան բաց։ Հələ սպասի, առաջուս փողը դուր նորեթանք, թե չէ գիտեմ դսի գիդալը։ Տարն դեր։ Չէ, առաջուս դուր, հետո կետակ։ Ա, նորը հələ նայեն ո՞վ անամ, Դավիթի չնա նայում։ Հələ ես էլ նոր եմ։ Դավիթի չտա զանգվորը։ Դե մի հատ երկ դիրախպեր, սոտիկի Հայաստան։ Արա, կամերեն նկարես, ճոգում ես թե կամերը կնկարում են։ Ստես զգուշ կլնես, ստե մենթեր են լնելու, չբռնեն մեզի։ Ենեն կարմիրներն են մենթերը։ Չէ, կզի, դու բոմժ ես, կզի։ Բարև բոլորին, այսօր ես ու Նորիկը կխաղանք King Drive MTA։ Բարև բոլորին։ Հայկական նոր սերվերը, ու հեսա մենք Obzor կանենք։ Վսյո, ժողովուրդ, մտանք խաղ։ Օպա, հայտնվանք։ Ուր ես Նորո։ Ես վաքսալում եմ, ուր ես բախկվե։ Գտին ձի։ Կանի, քարտեզում դու կաս։ Արա, այս ծառի վրա ոնց ես հելը։ Ես ոնց ես հելը ծառի վրա։ Այ հեշտ, շատ է։ Ա, դտեղ կա։ Այո։ Դզեց։ Նորո նայ կաս, այսինց քայլես, դու ժը սամպեր չես, չգիտես ոնց են դանում։ Պասի։ Չվարես կոմպյուտերը մենակ։ Ալտ սխմած բայու քայլի։ Սյո, դու դարար բան, հիշային առաջից իրեն։ Քլը նորը սխմի F1, դենում ես տինչ կա, պերսոնաժ, ստը տարբեր լիցենզիաներ կան, կլանի մեջ չկա, զրո, օրը 250,000 փող ունեմ։ Ես։ Դի շատ է։ Ա, ժողորդ, քանի չեմ մոռացել, եթե նոր եք սերվերում, նայեք, այսենց բան կա, ստե գրում եք King ու ձեզ տալիս է պատպիսկա VIP, մի օր պրեմիում եք ունենում, ըստեղ շատ դզող ավտոներ կան, նա ինչ ենք անում, սխում ենք GPS, ա, լավ, սպասի, մի հատ պրոչը, պոմշ մտի, նայ, եթե դուք նոր եկեք, սխում եք պոմշ, ուստը սաղ չոտկի սաղ գրած է, նալոգը ոնց են տալի, ոնց են փող աշխատում, բան, ման, ա, ամենակարևորը, նայ, X սխմի նորո, X, առաջի դեմքից ես դու հիմա խաղում, սխմեցիր, դզում ա, չէ, եթե ձեր կոմպը ուժեղ ա, մոշնի ա, սխում եք ես նաստրոյքի, ես սրանք սաղ միասնում եք, ու վուալա, այսած բաներ հայտնում, սիրուն ամպեր, ինչ ես բետմանի նմանը տեհել հել էի չի, նորո, հլմ F1 արա, պրոչ է սխմի, տենում ես բես պրոյգրեշն է լատերի, այսինքն դու չես տարվում, միատիկ պապիտ կա ունես, սխմեցիր, 3 հատ բոնի տվեց, բոնին էտի երևի VIP կոյններ են, էլի, հենա, 3 հատ ունեցա, ինչ տվեց, 20,000, այսինքն դու 270 ունես հիմա, մեզի նորը պետք այթանք ավտոսալոն, որ Obzor-ան ենք ավտոները, հիմա GPS սխմի, տրանսպորտ, բուրինըք երևի, հելանք էտ բուրինըքը, մենք ավտոյի փողն ենք։ Ահա բա, 250 ունենք։ Տաք, սյո, ժողովուրդ, հազիվ եկանք։ Քանի որ մենք բոմժ ենք, կես ժամ տեղ ենք ասնում։ Տաք, հեսա։ Ուր են ավտոները։ Արա, ստա ավտո չկա։ Վայ, արա։ Իսուր տեղ եկանք ստը, ես ինչա։ Ոոո, վաո, արա, ես ինչ լավնա։ Հլը նայ, նորո, առաջի արգարի։ Պերվ էտար սխմի ու մտի պարկով կար, ոյս իչ լավն է, նայ ոնց ա պայլում, պրպլում ա է, ու աստն էտ պրավ կացիգորի բե արա, տենց է գիտեի։ Արա պրավ ապ է, արա հիմա որդ է։ Սովորելու հարցը չի, ոնց ենք մենք ընդե էթալու ոտով։ Հալա իչ իչ եսի չես անում, գագիք շամ շան ինչ աստե կատարում, ով ոչ ես սինչ ջինսը, դու բոնշ չես դու ձև ես տարել, է իչի դու ծարա։ Սաղ գոստան, հա, սաղ ոտապարատներով են։ Հա բա։ Դու կո վիճակը տեսնես, տոշնի բոմժ ես արա, ռեգի է, կո մոտ, կո ուղեղի մեջ իմա ռեգի է, չէ, դում ծծծծ,
Hai, mara ci dem kis cece sută mara. Esk ce ma să ci găsără sim. E sim obiectnără. E serveri sarcoga haia. Jogo urt, e te uzumec hens concret haica ca în serverul mhaga, e server. Asta e caras noro, haica ca în hamar ne arnes, ban, man. Ai ma bomjem. Aia. Zete să humes, anglele, nu întrumesc, chezi animația mea. Să chiar cred că l-am lăcut, mă băieți. O, nouă animație, taza animația ne noro. O, flexa, noro, e sicociul, n-ai. Flexa, nu? Mi-a dat bomja ca flexa, n-ai. Ara parume, mija ma poht, urara. Ca ne vor cica astea motoner, scooterner, ies vor ușeți taza account bațem. Mi-am cam și teleportul ne mă stăiesc, halak. Etmen ca auto de broț, mezi prava în canum. Ես վեկալում եմ միատ բուգացի ու ետում եմ նորոյի հետևից. Ես լայվ կակի համար միատ լայկ ա ուզվում. Արա 35,000 ա պրավաստանալը. Ուվ արա նորոր կարաս ասես ինչ ավտո եմ կշում. Տեսլա եմ կշում արա. Արա ռեմենը չեմ կցեմ իրոպը. Ռեմենը բյով են կցում ֆարերը. Սո ռեմենը կցեցի արա ես ասեմ էդ ինչ ձենը. Արա ես տեսլայի ձենը ֆուտուրիզմո տա նորո. Mi-a dat araci de mchit stenang. Ia. Zernele ure nara. Mă parcovca e manu mufsa. O, haneți, noro, dăzeți. Հիմա այդմը մաշնը արնեմ նորո։ Լավ է արնեմ, սարգստը։ Ամենա մոտիկ է տանքլը, որ ավտոսալում վերարի։ Հիմա ժղուրդ մենք սենց պլանում ենք, ես պտի իմա ավտոս վեկալեմ, հետամ նորոյ հետիվից էտո նորոն պրավա հանի, ու գա ինքն իրան ավտո արնի։ Չոս շատ դժվար ա, որ ստե արենդով ավտո չկա։ Սյո, էկա։ Դեկ, ուր են վերարիները, էսը սալոնը։ 17 միլիոն, 14 միլիոն։ Купить тест-драйв. Ага, так, так. Воу. Тест-драйв, ярко улица назад, а рейсинчка не лен. Лафт, кацари. Мезима авто апет, сенс тенс пати арнем. Мяд куйнен тренк сирун сенс дэрнот. Че лава се сканан шот. Кам сенс лав. Векала е сран. Ի, գույնը չտվեց. Ով դա. Տակ. Տես դրայվ բուտես զակոն չն չրս պյած մինուտ արա, բա, յար էսովը. Հինգ րոպեից պրծնելու ա տես դրայվ, ես պտի իմը հասնը մոտը դգամ, ես եմ ոնց. Տակսի Դանիելը դարը չի կար ասենց արագը. Ես Սան Ֆրանցիսկոում եմ, F11 սխմի տես. Ճռսրած գալիս եմ. Ես պտի 5 րոպե եմ հասցնեմ գամ մոտը ու քեզ վեկալ եմ բերեմ ստե ջոգում ես 165-ի տակ եթում էի ալես ինչ եղավ չգամ պաս արա չգամ պաս ալես ինչ անում հիմա տես դրայվ ես հա տես դրայվի ավտո եմ վեկալ եմ ի ավտո տես բարը դակ չկար փողս չերիքեց ալա տեսի է արա Просто ժողովուրդ, որ հիմա ես հանգար չկրկնեք սենց բանը, թե չէ բոմժ եք կլնելու միանգամից։ Սո, 85,000 մնաց մոտս։ Օ, տաքսիստ կա նորո։ Կարին էլ տաքսիստ դառնա մի հատ, գոնե ավտով գա մոտդ։ Բոմժ տաքսիստ է սալնելու։ Ես չեմ զարմանում, թե ասի գնա շորդ փոխի, որ տաքսիստ դառնաս։ Просто ոնց ծախսել 200,000 ռուբլի 2 րոպեում։ Բայց ինձ թվում է ես կհասնեի քեզ նորո։ Օրա, ստեյ տաքսին տեսլա նորո։ Արա, հիմա նա ես դու ծավտոն կվեկալ է հենը։ Նորո, գալիս եմ ես։ Սյո, ես քաղաքում եմ նորո, ես դու ես ես մետքեն դրե։ Ես դու ես։ Հենա։
Արա էսի բոտա, բոտերին եմ արա ես կոմենք ոմտանում Տաքսի զակազը ոլի տեսլա տաքսի Հոլա Լավնա, տաքսի Դանիել Բայց բոմժերին չենք տանում է Ի, դուրը չեմ կան բացը Հատեց է գիտեի Հելա ջի սխմի նորո Ա, սյո Արա բայց բրիցը թողտա գալի, հելար ստուց Արա Ռազմիկոս Գաբրիելո մի հատ լասա խիել մորդրեր պե չենք նկայելու Դե աղբյուրներ ջան հոգնանք էլի այդ սերվերից այդանք ուրիշ սերվեր էլի Ալավ եմ սուս մնա Էրիկա Հիմա նորույն պտի տանեմ էլի Սան Ֆրանցիսկո Հլ սպասի առաջուս փողը տուր նոր էթանք թե չէ գիտեմ ձեզ գիդալը Չէ առաջուս դուր հետո կետակ Արա նորո հլ նայ նովա նայում Դավիդի չնա նայում Արա ես էլ նորո Դավիդի չտա զանգվորը Դե մի հատ երկ դիրախ բեր Սոտիկի Հայաստան Արա կամերեն նկարեց ջոգում ես թե կամերը կնկարում են Արա Քշեցի կամերան նկարեց ինձի Արա բայց արա կապտ Հաբա Ու բենզին չես տալի Արա բայց գիտես եթե ավարիա տամ ծխեմ ավտոմ սո մնալու ենք ճամփին Իսկ Ռազմիկոս Գաբրիելոյին էլ տեղ չենք հասցնի Ոնց ախպեր նորմալ ասախ Օրը ապասնիա, չէ? Ամբա ինչա Մի արա արա Ստեզ գուշ կլնը, ստեմ մենթեր են լնելու Չբրնեն մեզի Են են կարմիրնեն են մենթերը Չէ Կզի, դու բոմժ ես, կզի Նորմալ ա, բացեցին տեսը Սյո, համարյա հասնում ենք Կայն ես Ռազմիկոսին մի հատ իրա տուն տանենք, համաձայն ես Դա Ես քեզ տանեմ դու պրավա սովոր, ես Ռազմիկոսին տուն տանեմ, հետո կգամ հետևիցդ Հարցեին ո Անդե հարց չկա, ստա առանց թեորիա, միանգամից հետում տալիս ես Սո, տաքսի Դանիելո, հասցրինք տեղ Օրը Այս ավտոմ գմփալը, իջեք Պրավա սովորի, հետո կգամ հետևից հետ Արա, ես Ռազմիկոս Սանչեսը բոմժա, դա ռեսը տուն ունի Արա, ես վաբշո ուրիշ տեղ հայտնվա իմա է Ես հայտնվա Լաս Վեգասում Բոբշեմ, ես էրով մենք գազաված չենք կարենք նորոյից Ոնց տենում եք Դե լավ, եթե ձեզ դուր եկավ ես վիդյոն Լայք դրեք Բաժանորդագրվեք ես ալիքին Կիսվեք ես վիդյով ձեր ընկերների հետ Եթե ձեզ դուր եկավ ես խաղը Զատո ես պրավա ունեցան Բա, զատո ես երկու բոմժերը պրավա ունեցան Վալոդնու բանը Չէ, ավելի ճիշտ մենք փոխեցինք Վարդաննու Աձիկը Էդ իրանց կյանքի սկիզբն է Հա, էսի միջև հանրաճանաչ դառնալը Դե լավ, հաջողություն բոլորին Հաջողություն